Հարութ, պետք է հանդիպենք, նորություն ունեմ։ Իմացել ես ինչ թեմայով են բռնել Գոռին։ Ոնց որ թե հա, բայց հեռախոսով խոսալու բան չի։ Հիմա մտ հասցե ասեմ արի։ Հասկացա, լավ։ Ես քեզանից ոչ մի լավ բան չեմ սպասում, Նվեր։ Ամեն պահի մտածում եմ, որ դու Ես քեզ խոսք եմ տալիս, որ էլ կյանքում քեզ չեմ նեղացնի։ Հիմա եկել եմ, որ քո անելիքները քեզ բացատրեմ։ Ժամանակը եկել է, Մանե։ Ես Գոռին համեստ տղա գիտեի, թասիբով, բայց որ ինքը նեն շրջապատների մեջ կլինի, որտեղ հեչ լավ լուրեր չեն պտտվում, այդ մեկը չէի պատկերացնում։ Կարող եք կոնկրետ բան ասես հասկանամ։ Սեդ։ Հիմա խնդրում եմ։ Մենակ մի բան ասա։ Այդ օրը, որ Էլենին ծաղիկներ էին ուղարկել, այդ բերողը ծանոթ էր ձեզ։ Այդ նախապես մտածված էր։